Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ, իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից և ողջ աշխարից։ Եթերում AMGA News-ի ամանորյա տոնական թողարկումն է։ Լոս Անջելեսի տաղավարում աշխատում է Կարինե Կեպենյանը։ Առավել կարևոր իրադարձությունները նախ կարճ տեսաշարով։ Ինդոնեզիայում գտել են ինքնաթիռի կործանման վայրը։ Սանտա Կլաուսը 7 միլիարդ նվեր է բաժանել։ Տոները հրապուրում են գողերին։ Թորոնտոյում հայ ռեստորանատերը ծեծել է գողին։ Օրնության նոր կարգ եկեղեցիներում։ Իսկ այժմ առավել մանրամասն։ Միացյալ Նահանգներում տնտեսական աճի ֆոնին կտրուկ աճել է նախագահ Բարակ Օբամայի վարկանիշը։ Վերջին 20 ամիսների ընթացքում այն հասել է 48%-ի, նախորդ ամսում բարձրանալով 10%-ով։ Այս մասին են վկայում CNN հեռուստաալիքի և Ուարսի ընկերության կողմից անցած ամիս անցկացված համատեղ հարցման արդյունքները։ Այդ աճը հիմնականում ապահովվել է երիտասարդության և կանանց շրջանում նրա հեղինակության բարձրացման շնորհիվ։ Փորձագետների կարծիքով Օբամայի վարկանիշի վրա բացի տնտեսական հաջողություններից ազդել է նաև Կուբայի հարաբերությունների բարելավումը։ Օբամայի գործունեությամբ դժգոհների թիվն էլ քիչ չէ, այսպես հարցվածների 56%-ը ասել է, որ նախագահը այնուամենայնիվ չարդարացրեց իրենց սպասելիքները, 59%-ն էլ վստահ է, որ Օբաման երկիրը տանում է սխալ ուղղությամբ։ Նախագահ Բարակ Օբաման անձամբ ներողություն է խնդրել նորապսակներից, որոնք ստիպված են եղել փոխել իրենց հարսանեկան ծրագրերը, քանի որ Օբաման զբաղեցրել է գոլֆի համար զինվորական դաշտը կղզիներում։ Այդ դաշտում կադրային զինվորականներ հասնացուն և փեսացում պատրաստվել են կազմակերպել ամուսնության արարողությունը։ Օբաման ասել է, որ ինքը չի իմացել, որ վերադաս ղեկավարությունը նրան ստիպել է հրաժարվել իրենց մտադրությունից։ Ծրագրել է ամուսնանալ կիրակի օրը գոլֆի դաշտում, որը գտնվում էր այն տան մոտ, որը նախագահական վարչակազմը պատվիրել է Օբամայի համար ամանորյա արձակուրդների ժամանակ։ Ինդոնեզիայում գտել են ինքնաթիռի կործանման վայրը։ Դիտենք մանրամասները։ Ջավայանցովում փրկարարներն այսօր հայտնաբերել են Air Asia ավիաընկերության կործանված Airbus ինքնաթիռի մնացորդները և որոնողական գործողություններ սկսել։ Ինդոնեզիայի որոնողափրկարարական գործակալության ղեկավար Հենրի Բամբանգ Սուլիսյոն հայտարարել է, որ հայտնաբերվել են Air Asia ավիաընկերության Airbus A320-200 ինքնաթիռի ուղևորներից միայն 3-ի մարմինները։ Այսօր մենք տարհանել ենք միայն 3 մարմին, որոնք այժմ գտնվում են Բանգ Տոմո ռազմական նավի վրա։ Ջակարտայում հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է նա։ Նա նշել է, որ գտնվել են 2 կնոջ և 1 տղամարդու մարմինները։ Ավելի վաղ տեղեկություններ էին տարածվել, թե ինքնաթիռի անկման վայրում 40 մարմին է հայտնաբերվել։ Սուլիսյոն նշել է, թե թուրիմացություն է եղել և սխալ տեղեկություններ են տարածվել թվի վերաբերյալ։ Այդուհանդերձ պաշտոնյաները հույս չունեն, որ որևէ մեկին կենդանի կգտնեն։ Ինդոնեզիայի նախագահ Յոկո Վիդոդոն բարձր է գնահատել փրկարարների աշխատանքը և հայտնել, որ որոնողական գործողությունը շարնակվելու է վաղը, երբ դեպքի վայր հասնեն ևս 3 նավեր։ Այսօր երեկոյան դադարեցվել է եղանակային պայմանների բաթարացման հետևանքով։ Նշենք, որ կործանման վայրում հայտնաբերվել են ինքնաթիռի բեռը, որոնողական գործողությունն ընդհատված է մտնելու կապակցությամբ։ Բեռը հայտնաբերվել է Ինդոնեզիայի ռազմաօդային ուժերի Հերկուլիս ինքնաթիռը։ Մենք գտել ենք օդանավի բեկորները, նրա փոխադրած բեռը, որը պահպանվել է 65%-ով, ասել է Հերկուլիսի օդաչու լեյտենանտ Գալանգա։ Airbus A320-200 ինքնաթիռը, որ չվերթ էր իրականացնում Սուրաբայից Սինգապուր, տեղորոշման սարքերի էկրաններից անհետացել էր կիրակի, ինքնաթիռում 162 մարդ է եղել։ Լոս Անջելեսից վիդեոբլոգերին հաջողվել է ավելի քան 74,000 դոլար հավաքել Թամս անունով անտուն մի տղամարդու համար։ Գումարները պետք է օգնեն սոցիալական փորձի մասնակցին կյանքը նորովի սկսել։ Բարեգործական ակցիան կայացել է Ինդի Գոգո կայքի շնորհիվ։ Ավելի վաղ ամերիկյան լրատվամիջոցները ուշագրավ մի լուր էին հրապարակել։ Բլոգեր Ջաշ Ֆելերլինը անտուն տղամարդուն 100 դոլար էր տվել, ապա հետևել, թե ինչպես է ծախսում նա
այդ գումարը։ Պարզվել էր, որ աղքատ տղամարդը գնացել է խանութ և ոչ թե ալկոհոլ է գնել, այլ ուտելիքով մի մեծ կապոց, որը բաժանել է իր պես աղքատներին։ Ֆելլերլինը ևս $100 էր նվիրել նրան։ Անտուն տղամարդը պատմել էր, որ փողոցում է հայտնվել ընտանեկան խնդիրների պատճառով։ Նա լքել էր աշխատանքը հիվանդ ծնողներին օգնելու նպատակով։ Ծնողները մահացել էին, իսկ Թամասը զրկվել էր իր տանից։ Անցած շաբաթ Ֆելլերլինը հանգանակություն էր սկսել անտուն տղամարդուն օգնելու նպատակով։ Նա նշել էր, թե ցանկանում է $10,000 հավաքել տղամարդու համար, սակայն մի քանի օրում ավելի քան 74,000 էր հավաքվել։ Ընդ որում բարեգործական արշավի ավարտին դեռ 20 օրից ավելի կա և գումարը կարող է աճել։ Ամերիկացի Նիլ Օլսենը 40 տարի անընդմեջ Սուրբ Ծնունդը նշում է միևնույն եղևնիով, ընդ որում բնական։ Ճիշտ է, փշերը մի փոքր ժանգոտ տեսք ունեն, սակայն միևնույն է, մինչև օրս չեն թափվել։ Տղամարդը եղևնին տեղադրել է 1974 թվականին, երբ նրա երկու որդիները մեկնել են Վիետնամ պատերազմի։ Օլսենը խոստացել է չթափել տոնածառը, քանի դեռ իր 6 երեխաները չեն վերադարձել հայրենի տուն։ Նիլ Օլսենը ավակ որդին վիրավորվել է Վիետնամական պատերազմի ժամանակ։ Ստացված վնասվածների պատճառով նա մինչև օրս չի կարողանում վերադառնալ հայրենի քաղաք, սակայն ամերիկացին հույս ունի և սպասում է, որ որդին մի օր կվերադառնա տուն։ Տոնածառը զարդարված է նույն խաղալիքներով, որը Օլսենը կախել էր 40 տարի առաջ։ Ես համոզված եմ, երբ իմ 6-րդ որդին տուն վերադառնա, բոլոր փշերը կթափվեն, ասել է Նիլ Օլսենը։ Լուիզիանա նահանգի բնակիչը որդու անունը դրել է Ջիմ Բիմ։ Ջակ Դենիելս անունով տղամարդը լավ գաղափար է համարել իր հոր սկսած ընտանեկան ավանդույթի շարունակությունը՝ երեխաներին բուրբոնի անունով կոչելը։ Ծնողները 31-ամյա Ջակ Դենիելս Լեզերսը և 23-ամյա Լիդիա Լեզերսը առաջնեկի ինքնատիպ անվան մասին պայմանավորվել էին հենց առաջին ժամադրության ընթացքում։ Զույգը նաև հետագա երեխաների համար անուններ է ընտրել՝ Էվան Ուիլյամս երկրորդ որդու համար և Շերի Դստեր համար։ Իսկ ծնողները որոշել են որդուն այնպիսի անուն տալ, որ խելքահան անի իրենց ծնողներին։ Այդ ժամանակ հայրս Ջակ Դենիելս էր խմում, մայրս էլ հարցրել է՝ իսկ ինչու ոչ, պատմել է երիտասարդ հայրը։ Լեզերսը նաև նշել է, որ իր և կնոջ պսակադրությունը կատարել է Ջանի Ոքեր անունով դատավորը։ Սենտա Կլաուսը 7 միլիարդ նվեր է բաժանել, դիտենք տեսանյութը։ Սենտա Կլաուսն ավարտել է իր շուրջերկրյա ճանապարհորդությունը։ Մինչև դեկտեմբերի 25-ը նա բաժանել է արդեն շուրջ 7 միլիարդ նվեր ողջ աշխարհի երեխաներին։ Սենտա Կլաուսը դեկտեմբերի 24-ի առավոտյան սկսել էր իր ճամփորդությունը, որպեսզի շնորհավորի բոլորին Սուրբ Ծննդի արթիվ։ Սենտայի տեղաշարժերին հետևել է Միացյալ Նահանգների հակաօդային պաշտպանությունը և Կանադայի Միացյալ Հրամանատարությունը։ Գերատեսչությունը, որը հայտնի է Նորա Դանունով, ամեն տարի ցուցադրում է Սենտա Կլաուսի ճանապարհորդությունը։ Ամեն տարի դեկտեմբերի 24-ին երեխաները սկսում են զանգարել 877 հայ նորադ հեռախոսահամարով կամ նամակ գրել էլեկտրոնային հասցեով, որպեսզի Սենտային հայտնեն իրենց ցանկությունները։ Շուրջ հազարավոր կամավորներ աշխատել են նորադ հրամանատարական կենտրոնում 23 ժամ կաթոլիկ Սուրբ Ծննդի նախօրեին։ Նշենք, որ նորադը հետևում է Սենտային նախագիծը, մեկնարկել էր 1955 թվականին, երբ Քալորադոյի խոշոր խանութներից մեկը գովազդ էր փակցրել, որը երեխաներին կոչ էր անում զանգահարել Սենտա Կլաուսին։ Սակայն հայտարարությունում նշված հեռախոսահամարում սխալ էր թույլ տվել և Սենտայի փոխարեն զանգերին պատասխանել էր մայրցամաքային հակաօդային պաշտպանության հրամանատարության Նորադի նախորդի թեժ գծի օպերատորը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGN News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Միացյալ Նահանգների ռազմածովային հրամանատարությունը 1 սենթով վաճառել է ամերիկյան նավատորմի առաջին ավիակիրներից մեկը՝ Ranger, USS Ranger։ Այդ որոշումը ընդունվել է նավը լողացող թանգարանի վերածելու անհաջող փորձից հետո։ Վերջին 7 տարին ավիակիրը եղել է Washington նահանգի Bremerton քաղաքի կայանատեղիում։ Ծրագրվում է ռազմանավը վերածել լողացող թանգարանի, բայց նախաձեռնող խումբը կարողացել է այդ գաղափարի իրականացման համար հավաքել
ձեռնարկել միայն 100 000 դոլար, անհրաժեշտ 35 միլիոնի փոխարեն, որպես մետաղի ջարդոն իրացնելու համար նավը ինքնուրույն կուղևորվի Տեքսաս նահանգի Brownsville քաղաք։ Ranger-ը շահգործման է հանձնվել 1957 թվականին։ Իր ծառայության ընթացքում ավիակիրը մասնակցել է Վիետնամական պատերազմին և Փոթորի կանապատում գործողությանը։ Այն նաև օգտագործվել է տարբեր կինոֆիլմերում, մասնավորապես Top Gun-ում, իսկ Star Trek 4-ում ճանապարհորդություն դեպի տուն ֆիլմում նկարահանվել է Enterprise անվամբ։ Սուրբ Սննդյան և Ամանորի տոները երջանիկ օրեր են նաև բեռների գողերի համար։ Բեռնափոխադրումների անվտանգությամբ զբաղվող Freight Watch International ընկերությունը հրապարակել է զեկույց, ըստ որի տոների տևական ժամանակահատվածը լավ առիթ է գողերի համար։ Տոների ժամանակ բեռնատարներում մեծ քանակությամբ ապրանք է մնում, որը գայթակղում է գողերին։ Մասնագետները խորհուրդ են տվել այդ օրերին առավել ուշադիր լինել կայանատեղիների հարցում, նաև GPS սարքավորում տեղադրել մեքենաների մեջ։ Ընկերությունը նաև հայտնել է վերջին օրերին տեղի ունեցած մի քանի խոշոր գողությունների մասին։ Կալիֆոռնիայի Անտարիո քաղաքում գողացել են հագուստով և կոշիկներով բեռնատար։ Գողոնի արժեքը կազմում է 1 միլիոն դոլար, իսկ ինդուստրիայում գողացել են 1.5 միլիոն դոլարի ոսկերչական իրերով մեքենա։ Տորոնտոյում հայ ռեստորանատերը ծեծել է գողին։ Դիտենք տեսանյութը։ Չորանտոյում հայտնի Barbarian Steakhouse ռեստորանի տերը ազգությամբ հայ Aaron Barbarian-ը հայտնվել է կանադական ռատվամիջոցների ուշադրության կենտրոնում այն բանից հետո, երբ նա YouTube կայքում տեսանյութ է տեղադրել, որոնցում երևում է, թե ինչպես է ռեստորանատերը ծեցի ենթարկում իրեն կողոպտելու փորձ կատարած մի տղամարդու։ Մարդիկ տարբեր կերպ են արձագանքում նման դեպքում, միջադեպից հետո պատմել է Բարբերյանը։ Ես, օրինակ, կատաղել էի։ Բարբերյանի ռեստորանի անվտանգության երկու տեսախցիկների նկարահանված նյութերում երևում է, թե ինչպես է մեջքի կողմից մոտեցած ամրակազմ տղամարդը փորձում խլել դրամարկղը։ Բարբերյանը տղամարդու սվիտերը հագցնում է վերջինիս գլխին և ձեռքերով և ոտքերով հարվածներ հասցնելով վերջինիս քարշ է տալիս մայթի վրա։ Երբ նա կանգնեցրեց ինձ ու ճանկեց դրամարկղը, ես նայեցի ներքև և տեսա, որ նրա ձեռքում գումար էր, ատրճանակ չկա։ Եթե զենք ունենար, ես ձեռքերս վեր էի բարձրացնելու, պատմել է Բարբերյանը։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է կողոպտիչը հասկանալով, որ այժմ արդեն ինքն է հայտնվել զոհի կարգավիճակում, փորձում է դիմել փախուստի, մինչ Բարբերյանը փորձում է կանխել դա։ Ռեստորանից դուրս է նետվում աշխատակիցներից մեկը, ով փորձում է զանգարել ոստիկանություն, այնուհետև սկսում է օգնել ռեստորանատիրոջը։ Ես չէի ուզում խփել նրան, պատմել է Բարբերյանը։ Պարզապես ուզում էի ստիպել, որ խելոք նստի, մինչև ոստիկանները գան։ Ի վերջո կողոպտիչը դիմում է փախուստի։ Բարբերյանը այս միջադեպի մասին տեսանյութեր հրապարակել է YouTube կայքում, իսկ ռեստորանի պաշտոնական Twitter-յան էջում կատակախառը գրառում կա։ Ահա թե ինչու չի կարելի կատակել մեր շեֆի հետ։ Խմոր հունցող Aaron Barbarian-ը իրեն գողի տեղ դրած մեկին կարգին հունցել է այսօր առավոտյան։ Սա հավանաբար վերջին շրջանում իմ արած ամենահիմար բանն էր։ Ընդամենը $200 համար կռվի մեջ մտնել, բայց գոնե վերջում ծիծաղաշարժ տեսանյութ ստացվեց, համել սենսացիոն պատմություն է։ 50 տարեկան ճերմակած մազերով մարդը ծեցում է երիտասարդ կողոպչին, պատմել է հայազգի ռեստորանատերը և ծիծաղել։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Կհանդիպենք վարկյաններ անց գովազդային դաթարից հետո։ Հարգելի Գլենդելի և Լոս Անջելեսի բնակիչներ, չլսված զեղչեր տոների արդիվ։ Շատ կարճ ժամանակով Solar Optimum ընկերությունն ունի աննախադեպ առաջարկ։ Դուք կարող եք ձեռք բերել ձեր սեփական Solar System-ը $0 կանխավճարով։ Այո, $0 կանխավճար եւ մինչեւ 50% ամսեվճարի կրճատում։ Զանգա արեք այսօր 818-804-3122։ $0 կանխավճար եւ մինչեւ 50% էլեկտրոէներգիայի ամսեվճարի կրճատում։ Ժամանակն է խնայելու։
Ապագայի ապահովության համար դուք դժվարությամբ եք գումար վաստակում։ Ձեր ստեղծած կարողությունը պաշտպանեք ամենատարբեր ոտնձգություններից։ Ձեր երեխաներին ձեր ունեցվածքը փոխանցեք ճիշտ ձևակերպված իրավաբանական փաստաթղթերով։ Դիմեք Կասպարյան Law Group-ի մասնագետներին, InState և Business Planning-ի հարցերը վստահեք վերջին 2 տարում Super Lawyer մրցանակին արժանացած Լուսի Կասպարյանին։ Նա իր անձնակազմի հետ կանի ամեն ինչ, որպեսզի ձեր ստեղծած կարողությունը, գույքը և բիզնեսը լինեն իրավաբանորեն պաշտպանված։ Վստահեք ձեր ապահով ապագայի պլանավորումը Կասպարյան Law Group-ին։ Travel. Այսօր համարվում է ամենահետաքրքիր ժամանցի վայրը, քանի որ այստեղ ստեղծված են բոլոր պայմանները հաճելի հանգստի համար։ Ձկնորսությունը գրավում է ոչ միայն երեխաներին, այլ նաև մեծահասակների։ Այստեղ ձեզ համար կարող են ձուկը եփել։ Ցանկանում եք ընտանիքով առանձնանալ, ապա կարող եք վարձել այսպիսի մի գեղեցիկ տեղ։ Ձեր ծախսերը մեծ չեն, մուտքի համար ընդամենը $7, իսկ որսած ձկները ըստ ձկան չափի։ Մենք գտնվում ենք 101 Freeway North, Exit Cannon Road, Զանգարը։ Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք California Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ California օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99% դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-577-77 համարով։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի։ Ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։ Բարձրաճաշակ լավագույն հագուստ տղամարդկանց համար։ Կոստյումներ, սմոքինգներ, պիջակներ, կոշիկներ, լավագույն հանրահայտ ապրանքանիշների կոստյումներ միայն մեզ մոտ։ European Suits։ Մեր փորձառու դերձակները կհարմարեցնեն ձեր չափսերը։ 609 West Glenox Boulevard, Glendale։ Հեռախոս 818-599-53։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Գարեգին Բ. Կաթողիկոսի տնօրինությամբ հաստատվել է օրհնության նոր կարգ, որի համաձայն ամեն տարի ամանորի գիշերը ժամը 00:30-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում և հայ եկեղեցու բոլոր եկեղեցիներում գոհաբանական մաղթանքի ավարտին կկատարվի նռնորներքի արարողություն։ Հայկական ավանդության մեջ նուրը իբրև ազգային խորհրդանիշ կրում է կյանքի, ծաղկունքի և առատության իմաստը։ Քրիստոնեական խորհրդաբանության մեջ նուրը պատկերն է Հիսուս Քրիստոսի հեղածարյան, խորհրդանշելով նաև տիրոջ հրաշափար հարությունը և Աստծո շնորների բազմազանությունը։ Հայոց եկեղեցու վարդապետների և հայրերի մեկնություններում նուրը ներկայացվում է նաև այն խորհրդաբանությամբ, որ նրան հատիկների պես եկեղեցու անդամները շատ ու շատ բազմատեսակ են, սակայն պատված են նրան նման պինդ կեղևով, միավորված լինելով մեկ եկեղեցու մեջ։ Այս պատճառով նրան խորհրդաբանությունը լայնորեն օգտագործվել է հայկական եկեղեցական ճարտարապետության, արվեստի և մանրանկարչության մեջ։
Թուրքիայում ազգային փոքրամասնությունների ներկայացի պաշտոնում ընտրվել է ազգության հայ Թորոս Ալջանը։ Ակոս շաբաթաթերթի փոխանցմամբ Թորոս Ալջանը այդ պաշտոնում ընտրվել է ստանալով 90 քվե։ Ընտրությանը մասնակցած մյուս թեկնածուն հրեա Սիլվիո Օվադյանը ստացել է 36 ձայն։ Թորոս Ալջանը ծնվել է 1966 թվականին Ստամբուլում, մասնագիտությամբ ատամնաբուժ է։ Նշենք, որ շաբաթներ առաջ էլ Թուրքիայի վարչապետ Ահմեդ Դավութոգլուն իր գլխավոր խորհրդականն էր նշանակել հայազգի Էյթեն Մաղչուփյանին։ Քաղաքացիական պատերազմի ճիրաններում գտնվող Սիրիայում ևս պատրաստվում են ամանորին։ Հայաշատ Հալեպի որոշ շրջաններում աստիճանաբար վերականգնվում է մոտ 1 շաբաթ դադարեցված ջրամատակարարումը։ Քաղաքը 1 շաբաթից ավելի նաև հոսանքազրկված է։ Այդուհանդերձ ժողովուրդը պատրաստվում է ամանորին։ Ապահովության առումով հայկական շրջանները ավելի հանգիստ են, թեև մոտակա սահմանակից վայրերում ռմբակոծությունները շարունակվում են։ Հալեպը վերջին օրերին ամբողջությամբ շրջապատված է այս անգամ պետական բանակի կողմից և զինված ընդդիմադիրները մնացել են քաղաքում։ Մյուս կողմից ցրտի պատճառով շատերի համար բարդ է վառելանյութի խնդիրը։ Թեև կառավարությունը 1 ամիս առաջ 200-ական լիտր վառելանյութ էր բաժանել բնակիչներին, սակայն շատերը ի վիճակի չէին գնել։ Պատերազմական վիճակում պայթունների, հրասանդերի և հրտիրակոծության կողքին ամենահրատապը մնում է էլեկտրականության և ջրի հարցը։ Աղբյուրների փոխանցման մթերքների գները զգալի չափով բարձրացել են։ Հալեպ քաղաքը այս առավոտյան ցնցվել է ուժգին պայթունից։ Բախումների և արձակված հրթիռների հետևանքով քաղաքի այդ շրջաններում երթևեկությունը խաթարվել է։ Սիրական բանակը շարունակում է դիմադրել։ Բախումները շարունակվում են։ Սիրական Կարմիր մահիկի ջանքերով ջրի հոսքը հաջողվել է ժամանակավորապես վերականգնել որոշ թաղամասերում միայն, չնայած օդի ջերմաստիճանը բավական նվազել է, վառելանյութ ևս քաղաքում չկա։ Տարօրինակ ծես Պերուում ամանորի կապակցությամբ դիտենք։ Ահա այսպես են Պերուի բնակիչները դիմավորում Նոր տարին։ Սա իսկական մենամարտ է, առանց սահմանափակումների կամ պաշտպանական միջոցների։ Եվ ինչպես տեսնում ենք, նրանք լրջորեն ծեցում են իրար։ Տարօրինակ ծեսը միշտ էլ մեծաթիվ ականատեսների է հավաքում։ Հաճախ կռիվներին մասնակցում են նրանք, ովքեր անցնող տարում իրար հետ խնդիրներ են ունեցել, մեկի հարսնացուին մյուսն է ձեռքից տարել, երրորդը ֆինանսական վնաս է հասցրել չորրորդին։ Սովորաբար, չնայած դաժան մարտերին, այս միջոցառումներին տոնական տրամադրություն է տիրում։ Ականատեսները երաժշտություն են լսում, խմում, երգեր երգում, մասնակցում են անգամ երեխաները։ «Ինձ դուր է գալիս այս ավանդույթը, ես էլ կուզենայի մասնակցել», ասում է զբոսաշրջիկ Քարիմը։ Իսկ տեղի բնակիչ Խորխե Էսպինոզան պատմում է, որ իրենց երկրում այս կռիվները ավանդական են, հուսով են, որ դրանք շարունակվեն։ Մենամարտերը ավարտվում են ժպիտով, բայց կապտուկներով։ Պերուացիները սակայն չեն տխրում, քանի որ հավատում են, որ այս կերպ անցնող տարում են թողնում դժբախտությունները։ Իտալական կրկեսի աշխատակիցները «Չաո, չաո» ցեղատեսակի երկու շների որպես պանդա է ներկայացրել։ Օրփեոս շրջիկ կրկեսը, որը ներկայացումներով է հանդես եկել Բրեշիա քաղաքից ոչ հեռու, բռնվել է նրանում, որ խաբել է հանդիսատեսին, ներկված շների ներկայացնելով որպես հազվագյուտ չինական կենդանիների։ Պանդաների հետ լուսանկարի համար նրանք ավելի շատ գումար են պահանջել, քան կրկեսի ցանկացած այլ կենդանու հետ։ Խաբեությունը պատահաբար բացահայտել են տեղի կենդանիների պաշտպանները։ Նրանք շատ են զարմացել, երբ ներկայացման ժամանակ պանդաների փոխարեն «Չաո, չաո» ցեղատեսակի երկու շուն են հայտնաբերել։ Շների հետ նման վերաբերմունքը զայրացրել է նրանք։ Կենդանիների պաշտպաններն հայտարարել են, որ չի կարելի հանուն շահույթի այդպես ծաղրել կենդանիներին։ Նրանք կապ են հաստատել իրավապահների հետ և շուտով պանդաներին արգրավել են։ Կրկեսի ղեկավարությունը մեղադրել են ոչ միայն խաբերության, այլև կեղծ փաստաթղթեր ունենալու մեջ։ Հունգարիայից բերված շները կեղծ անձնագիր են ունեցել։ Կրկեսի տնօրենը հերքում է մեղադրանքները։ Մոսկվայն սկսել ժամանել ազդեցիկ օրենքով գողեր ԱՊՀ և Եվրոպայի երկրներից։ Նրանք պետք է մասնակցեն վերջին տարիների քրեական գեներալների ամենամեծ հավաքին։ Նրանց բոլորին կանչել է ռուսական մաֆիայի ղեկավար Զախարի Կալաշովը, Շաքրո Մալադոյը։ Հանդիպման ընթացքում
կորոշվի ավելի քան 150 գողի ճակատագիրը, որոնց թագերը կասկածի տակ են առնվել։ Իրավապահ մարմիններում նշում են, որ վերջին օրերին Մոսկվայեն ժամանել մի քանի տասնյակ ազդեցիկ օրենքով գողեր, նրանց թվում Դավիթ Սեբիսկվերաձեն Դաթոն, ով երկար տարիներ ապրում է Հունաստանում և վերջին շրջանում հսկում է մաֆիայի գործերը մի շարք եվրոպական երկրներում, ինչպես նաև Վաշա Բիկանիշվիլին, ով ապրում է Եվրոպայում և Ղազախստանում։ Ստույգ ամսաթիվը որոշված չէ, ամենայն հավանականությամբ միջոցառումը կանցկացվի նախքան ամանորը, եթե իհարկե հատուկ ծառայությունները և իրավապահները չորոշեն խանգարել, նշել է աղբյուրը։ Հավաքի գլխավոր թեման պետք է դառնա երկարատև պատերազմը Տարիել Օնյանի, Մերապ Ջանգվելաձեի և Ասլան Ուսոյանի կլանների միջև։ Համարվում է, որ հենց այդ պատերազմի զոհերն են դարձել Ասլան Ուսոյանը, Դեդ Հասանը և Վյաչեսլավ Իվանկովը, Յապոնչիկը։ Ամենաթանկարժեք վթարը ամանորից առաջ, դիտենք տեսանյութը։ Սուրբ Ծննդյան նախորդին տեղի ունեցել ամենաթանկարժեք վթարը համաշխարհային պատմության ընթացքում։ Հոնգ Կոնգում 67.6 միլիոն դոլար տեղափոխող ինկասատորական մեքենան վթարի է ենթարկվել արագընթաց մայրուղու վրա։ Մեկ այլ մեքենայի հետ բախման հետևանքով բեռնատարի դռները բացվել են և մոտ 4.5 միլիոն դոլարին համարժեք փողը թափվել է ճանապարհի երթևեկելի հատվածի վրա։ Ճանապարհային պատահարի ականատեսները ամիջապես կանգնեցրել են մեքենաները, հարձակվել և սկսել են հավաքել գումարները։ Դեպքի վարը շրջափակվել է ոստիկանության աշխատակիցների կողմից, իսկ բանկի աշխատակիցները անցել են գումարի հավաքման գործողությանը։ Գումարի հաշվման արդյունքում պարզվել է, որ անհետ կորել է 15 հոնգկոնգյան դոլար, որը համարժեք է 1.9 միլիոն ամերիկյան դոլարին։ Հոնգկոնգի ոստիկանությունը դիմել է քաղաքի բնակիչներին, հավաքված գումարները վերադարձնելու պահանջելով, նշելով, թե դա ծանր հանցագործություն է։ Բանկի ներկայացուցիչները, սակայն, ընդգծել են, թե որևէ հույս չունեն, որ գումարները հնարավոր կլինի ետ վերադարձնել։ Ամերիկյան առաջատար բանկերից մեկը Մորգան Ստենլին 2015 թվականի սկզբին կարգավորողի հետ կպայմանավորվի հիփոթեկային խախտումների գործով։ The New York Times-ը նշում է, որ դեռևս 2008 թվականին ֆինանսական ճգնաժամից ի վեր Wall Street-ի ընկերությունները իրենց անվանել են վատ բնակարանային վարկերի զոհեր, որոնք ակտիվորեն տվել են այնպիսի ընկերությունների կողմից, ինչպիսիք են Countrywide-ը և New Century-ն։ Հիմա ամերիկյան դատարանի տրամադրության տակ հայտնված էլեկտրոնային նամակների և գաղտնի փաստաթղթերի շնորհիվ կարելի է իմանալ, թե լուրջ է Morgan Stanley-ին, New Century-ին հրել ավելի վարկերի հատված և սեփականատերերի վճարումներ անելու հնարավորությունների մասին հարցերը։ 2004 թվականին փաստաթղթերից մեկի համաձայն Morgan Stanley-ին ներգրաված է եղել սեքյուրիտացված արտադրանքների New Century գործնականում յուրաքանչյուր ռազմավարական որոշման ընդունմանը։ Ներկայումս արդարադատության նախարարությունը ուսումնասիրում է New Century և Morgan Stanley փոխհարաբերությունները, ինչպես նաև բանկի կողմից հիփոթեկային արժեթղթերի վաճառքը ֆինանսական ճգնաժամի նախաշեմին։ Գործի կարգավորումը սպասվում է հաջորդ տարվա սկզբին։ Տնտեսական և գործարար հետազոտությունների բրիտանական կենտրոնը հրապարակել է աշխարհի խոշորագույն տնտեսությունների վարկանիշը և մինչև 2030 թվական դրան զարգացման կանխատեսումները։ Կանխատեսվում է, որ 2030-ից հետո միայն բրիտանական տնտեսությունը կարող է գերազանցել գերմանականին, ամենաամուր եվրոպական տնտեսությանը։ Դա տեղի կունենա Գերմանիայի բնակչության կրճատման հաշվին, սակայն արդեն 3 տարուց Հնդկաստանի տնտեսությունը կգերազանցի բրիտանականին, իսկ 10 տարի անց նախկին բրիտանական գաղութը կզբաղեցնի 3-րդ հորիզոնականը։ Տնտեսագետների կանխատեսումներով տասնամյակի ընթացքում տնտեսական հզորությամբ առաջատարը կլինի Միացյալ Նահանգները, սակայն 2025 թվականին աշխարհի առաջին տնտեսություն կճանաչվի Չինականը։ 2030-ի դրությամբ աշխարհի առաջատար 6 տնտեսությունների պատկերը լինելու է հետևյալը. Չինաստան, Միացյալ Նահանգներ, Հնդկաստան, Ճապոնիա, Բրազիլիա, Մեծ Բրիտանիա։ Հնդիկները ռեկորդ են սահմանել, դիտենք տեսանյութը։
Հանդիկները գերազանցել են ռեկորդը Սենտա Կլաուսների թվով. 18,112 Սենտա Կլաուսներ մեկ վայրում և Գինեսի ռեկորդը սահմանված է։ Ձեռքբերումը պաշտոնապես գրանցել է ռեկորդների գրքի ներկայացուցիչը։ Սենտաների թվին նախորդ ռեկորդը պատկանում էր Հյուսիսային Իռլանդիայի բնակիչներին։ Այնտեղ մեկ վայրում և միևնույն ժամին հավաքվել էին 13,000 Սենտա Կլաուսներ, իսկ հնդիկները 5,000-ով գերազանցել են։ Միջոցառում անցկացվում է ծննդյան տոների և ամանորի կապակցությամբ և մենք հավաքել ենք ավելի քան 18,000 սենտաների։ Մենք գերազանցել ենք ռեկորդը և շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին, ասել է կազմակերպիչներից մեկը։ Նշենք, որ սենտաների հավաքը Հնդկաստանում առաջին տարին չէ, որ անցկացվում է։ Անցած տարի հավաքվել է 5,000 Սենտա Կլաուս, այս տարի միջոցառումը տևել է 3.5 ժամ։ Մենք գերազանցեցինք ռեկորդը, չափազանց երջանիկ ենք, ասել է մասնակից սենտաներից մեկը։ Իդեպ հավաքին մասնակցել են նաև 145 անձինք սահմանափակ շարժողական հնարավորություններով։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The USA Today-ի փոխանցումը Sony կինոստուդիայի համակարգչային ցանց ներխուժած ցանցահենները իրենց տիրապետության տակ են առել ոչ միայն ընկերության ներկայացուցիչների միջև նամակագրությունը, այլև ընկերության և Ադելի, Բյանսեի, One Direction խմբի և այլ աստղերի նամակագրությունը։ Պոտենցիալ դժվարություններ և աղմուկը կարող են նույնքան կործանարար լինել, որքան հարցազրույց ֆիլմի դեպքում, որի թողարկումը լայն վարձույթ խափանվել էր։ Մեդիա վերլուծաբան Մայք Ռեյան ասել է, թե երաժշտական ֆայլերը, որոնք նախատեսված են հետագայում թողարկման համար, կարող են անվճար տարածվել համացանցում։ Մենք խոսում ենք 100 միլիոնավոր դոլարների մասին, որոնք դրա պատճառով կկորցնեն հայտնի մարդիկ։ Դա կարող է ավարտվել ֆինանսական աղետով, ասել է նա։ Ոչ ոք չի կարող ասել, թե ինչ են գողացել ցանցայինները։ Հայտնի է միայն մի բան՝ բազմաթիվ տվյալներ։ The Guardian-ը գրում է, թե երիտասարդ բրիտանացի Roy Curtis-ը ապշեցրել է բոլորին, այդ թվում նաև ինքն իրեն, երբ կոմայից դուրս գալուց հետո բարի բուն իմաստով դարձել է լիովին այլ մարդ։ Ծանր ավտովթարից հետո բժիշկներին հաջողվել է փրկել նրան նոր փորձարարական դեղամիջոցի շնորհիվ, սակայն ոչ ոքի մտքով չէր կարող անցնել, որ գանգուղեղային վնասվածքների բուժման համար նախատեսված նոր դեղամիջոցը կունենա արտասովոր կողմնակի ազդեցություն։ Ապակինվելուց հետո ֆուտբոլիստ Քրթիսը ոչ միայն չի հիշել տեղի ունեցած վթարի մասին, այլև իր մեջ բացահայտել է նոր կարողություններ։ Մասնավորապես նա սկսել է անթերի արտասանությամբ ֆրանսերեն խոսել, ինչը ուղղակի ապշեցրել է Քրթիսի բարեկամներին, ովքեր Ֆրանսիայի հետ որևէ կապ չունեն։ Բացի այդ, երիտասարդը կոմայից դուրս գալով մոռացել է իր ով լինելը և համոզված է եղել, որ ինքը հոլիվուդյան դերասան Մաթյու Մքքանահեյն է։ Հիվանդը սկսել է վերագտնել ինքն իրեն կոմայից դուրս գալուց մեկ շաբաթ անց։ Այժմ նա թողել է սպորտը և աշխատում է որպես վարսահարթար։ Սիրելի հայրենակիցներ, մենք կհանդիպենք եկող 2015 թվականին։ Մեր հեռուստաընկերության անունից շնորհավորում ենք բոլորիդ գալիք նոր տարվա կապակցությամբ, մաղթում երջանկություն, առողջություն և ամենայն բարիք ձեզ և ձեր ընտանիքներին։ Թող 2015 թվականը միայն ուրախ լուրեր բերի, շնորհավոր ամանոր կհանդիպենք հունվարի 5-ին։